Գիտեի՞ք, որ Սամվել Կարապետյանի գլխավորած ուժը՝ «Ուժեղ Հայաստան» կուսակցությունը, մասնակցելու է հունիսի 7-ին կայանալիք ընտրություններին և վարչապետի թեկնածու է առաջադրել Սամվել Կարապետյանին։ Ձեր վերաբերմունքը։ Ասում են, ես հավատում եմ, որ ինքը լավ լիդեր կդառնա։ Նորմալ է մնացել, բայց ինչ-որ մեկը պետք է լինի, որ իմանա, որ էս մարդն էլ է ուժեղ, մենակ ինքը չի։ Նորմալ եմ գնահատում։ Նախ ինքը շատ ակուրատ, շնորհքով մարդ է, ես ինչքան գիտեմ, ինչքան հիշում եմ իր արածները, աստվածավախ է, կարևոր է։ Իսկ գիտես, մարդիկ շատ զգույշ են վերաբերվում ամեն ինչին։ Հետո մարդը միլիարդատեր մարդ է օրինական ձևով, դրանց լավ մարդ էլ որից է գալ։ Հապա չեմ ճանաչում, համար ամենը լավ մարդն է Հայաստանի, չեմ ճանաչում ես։ Էս Սամվել Կարապետյանի մասին ի՞նչ կարծիք գիտեք, Ես գիտեմ, ինքը մեծ բարերար է, ինքը Ռուսաստանում է խոշոր դեմք է, բայց ես չեմ կարող ասեմ, ինքը շատ խոշոր դեմք է։ Ես Մոսկվայում շատ եմ ապրել, մենք պարծենում ենք, որ մտնում ենք իր այդ ռայոնները, իր շուկաները, սենց ենք ման գալի հպարտ, մենք հայ ենք, հայի սարքածը, բայց դե այդ մարդն էլ կոտրեցին։ Ինքը աշխարհահռչակ մարդ է, չի բառադի մարդ է, ոչ էլ Հայաստանից կոպեկ է տարել յուրացրել։ Այդ որ սաղ հասկացող ասում են, տես չի։ Ինքը այնքան ունեցվածք ունի, եթե դուք Մոսկվայում որ ելնեք, մի հատ գիդ վարձեք, փողը տաք, ասեք ինձ ցույց տուր Սամվել ունեցվածքը երկրում։ Շատ ուժեղ մարդ է ինքը։ Շատ մեծ հարգանք վայելող, հա, հա։ Իր «Ուժեղ Հայաստան» կուսակցության մասնակցում։ Թող մասնակցի, Աստված թող հաջողություն բերի, ինչ ասեմ։ Հզոր մարդ է, փող ունի, ներ կդնի, Հայաստան էլ բարգավաճի։